Խաչիկյանի խոհանոցում այս անգամ Սեթրակ Մամուլյանն է եւ նրա խոհարարական դպրոցի սաները։ Փորձը արդեն ցույց է տալիս, որ նույնիսկ կերակրատեսակի մեջից սող հանող այն մարդիկ, ովքեր երբեք չեն փորձել սողով կերակրատեսակ, այս տոլմայի տարատեսակը ճաշակելիս բացարձակապես որևէ այլ շեղում իրենց համայն զգացողությունների մեջ չեն ունեցել։ Ինչպես է պատրաստվում խաղողի տերևով ավանդական եւ սոխով տոլման, ինչ ծագումնաբանություն ունի եւ որքանով է կարեւոր պահպանել խոհարարական ավանդույթները։ Բառը տոլին խաղողի տերևն է, վազն է եւ այստեղ քննարկման առարկա չի։ Խաչիկյանի խոհանոցում, Կիրակի 13:50-ին, երկրի եթերում։